Մարիամ Մելիքյանը երկու երեխաների մայր է, եւ չնայած այդ փաստին նկատելի է, որ դերասանուհին գեղեցիկ կազմվածք ունի։ Այսօր Մարիամը իր Instagram-յան էջում հարց ու պատասխան էր կազմակերպել, որի ընթացքում նրան հարցրել էին, թե ոնց է վերականգնել իր կազմվածքը։ Դերասանուհին ներկայացրել է մի քանի կետ։ Եվ այսպես, հետևեք ձեր սննդակարգին։ Մի խմեք քաղցր գազավորված հյութեր, քաղցր մի կերեք, օրական 2-3 լիտր ջուր խմեք, գրել էր դերասանուհին, իսկ մենք ներկայացնում ենք նաև մի քանի այլ լուսանկար։